Գիտությամբ միայն գիտնականները կզբաղվեն բարձրագույն որակավորման կոմիտեն, որոշել է խստացնել կանոնները։ Արտասահմանյան գիտական հրապարակումները թարգմանելու, սեփականացնելու արատավոր երևույթին վերջ տալու համար կսահմանեն հստակ չափորոշիչներ։ Կարող է լինել օրենքով ամրագրել, որ եթե թեկուզ 10 տարի հետո բացահայտվի արտագրությունը, ապա մարդը զրկվում է գիտական աստիճանից։ Հղումանելու դեպքում խնդիր չկա։ Գրագողության օրենսդրական այժմյան սահմանումը տալիս է մանևրելու հնարավորություն։ Թեև ԲՕԿ-ը գիտության վիճակը զարգացնելու մեխանիզմ չունի, բայց վստահ է, ճիշտ ախտորոշմամբ կկարողանան որակական առաջընթաց ապահովել։ Կա նաև վերաձևակերպումների լուրջ միտում, թարմ օրինակ հիմա էլ ձեռքի տակ ունեն։ Շունն ու կատուն սարքել են մուկն ու ձուկը։ Սարքել են, այսինքն փոխած են տերմիններ, ոչ թե գլխին գդակ չուներ, այլ վրան թեփուկ չուներ։ Նոր չափորոշիչները կնվազեցնեն պատվերով գրած գիտական աշխատանքների թիվը, տեղ բացելով մտածող ստեղծագործողների համար։ Խստությամբ կպայքարեն, որ գիտության աստիճանը օժիտ կամ բանակից ազատվելու համար հիմք չծառայի։ Եթե մեկին ֆինանսավորում ես, որպեսզի քեզ համար գրի հոդվածներ եւ ատենախոսություն, դու չգիտես, թե նա այդ աղբյուրները որտեղից է ճարում։ Ցանկացածին հասնելու համար բարձրագույն որակավորման կոմիտեն գիտության տարբեր բնագավառների մասնագետների մասնակցությամբ աշխատանքային խումբ կստեղծի։ Գործակցության համար բաց են, սպասում են բոլորին։ Անդրանիկ Նիստն արդեն նշանակել են փետրվարի 15-ին։ Գրիգոր Հարությունյան, Հակոբ Թումանյան, լուրերի համար։